Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տեղեկատվական համակարգը հրապարակել է հաղորդագրություն նոյեմբերի 25-ին Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում գումարված հայաստանյան եպիսկոպոսների և թեմակալ առաջնորդների ժողովի վերաբերյալ, որում ասվում է. Ժողովին քննարկվեց վերջին շրջանում առանձին հոգևորականների կողմից Սուրբ Պատարագի արարողության ընթացքում ամենայն հայոց կաթողիկոսի և թեմակալ առաջնորդի անունների հիշատակության միտումնավոր զեղչման խնդիրը։ Եպիսկոպոսաց դասը դատապարտելի նկատեց սույն երևույթը, արձանագրելով, որ եկեղեցաբանական տեսանկյունից այն հակականոնական է և կարող է հանգեցնել հերձվածի։ Ընդգծվեց, որ նման գործողությունները ենթակա են խստագույն պատժի, եթե եկեղեցականը չզղջա և չսրբագրի իր հակականոնական ընթացքը սահմանված կարգով։ Ժողովը կարևոր նկատեց, որ հոգևորականները չտրվեն պառակտիչ գործողությունների և սադրանքների, պահպանեն միաբանության ոգին հանուն առաքելական մեր Սուրբ Եկեղեցու անսասանության և առավել զորացման, նշվում է հաղորդագրության մեջ։